Մեզանում թե մեծաթիվ դասական համերգներ են տեղի ունենում եւ կան մի շարք միջազգային նույնիսկ երաժշտական դասական փառատոններ, սակայն դժվար է ասել, թե որքանով են այդ փառատոնների համերգների ընթացքում կատարվում ժամանակակից հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Եվ ընդհակառակ ավելի հաճախ մենք լսում ենք արտերկրներում մեր կոմպոզիտորների ստեղծագործությունների կատարումների, դրսում աշխատանքի հրավերների եւ պատվերների մասին։ Ինչու է այդպես, ինչու ժամանակակից հայ կոմպոզիտորների արվեստը ավելի շատ կարծես թե պահանջված է դրսում, քան մեզանում, եւ արդյոք այդպես է։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու են կոմպոզիտոր դաշնակահար Արթուր Ավանեսովի հետ։ Բարև ձեզ, Արթուր։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ կրկին հյուրընկալվեցիք։ Սիրով։ Ես մի քիչ մռայլ ներկայացրեցի իրականությունը, գուցե ինչ-որ տեղեր շեշտադրումներ կատարեցի, որքանով է այսօր իսկապես ուշադրություն դարձվում մեզանում հայ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններին։ Բարի, ես չեմ ուզում պրիմիտիվացնել թեման, բայց եկեք փորձենք մի պահ հոգևոր աշխարից կտրվենք դեռ եւ խոսենք արտադրանքի մասին։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ երաժշտական ստեղծագործությունը բարձր, հոգևոր, բայց արտադրանք է ամեն դեպքում։ Եվ յուրաքանչյուր երկիր, որտեղ կան կոմպոզիտորներ, տալիս է որոշակի արտադրանք։ Հիմա եթե խոսքը պահածոների մասին է, օրինակ, պահածոներ կան, որոնք տեղական շուկայի համար են արտադրվում, բաներ կան, որոնք արտադրվում են դրսի համար։ Կարծում եմ, այս կողմից, եթե երաժշտությանը նայենք, քիչ թե շատ նույն բանն է։ Կան կոմպոզիտորներ, ովքեր բավարարվում են տեղական շուկայով կամ որոնք տեղական շուկայի կամ տեղական ուղղընդրի համար են, եւ դա անխուսափելի է, եւ դա չի նշանակում, որ նրանք վատն են, լեզվի հարց է, երաժշտական գուցե մտածողության հարց է, եւ այլն եւ այլն։ Եվ կան կոմպոզիտորներ, որոնք հայտնի չի արդյոք երաժշտության լեզուն։ Անշուշտ ունիվերսալ է, անշուշտ ունիվերսալ, եթե խոսքը օրինակ երկարվեստի մասին է, ապա քիչ ունիվերսալ։ Ինչի համար եմ ասում քիչ ունիվերսալ։ Ես երեկ լսում եի երգեր, ընդ որում ոչ դասական երգեր, երգեր 50-ական, 60-ական թվականների լատինական Ամերիկայի կոմպոզիտորների, օրինակ։ Լսում եմ, ասում եմ, այ մարդ ինչ գեղեցիկ բաներ են, բայց ոչ ոք չգիտի։ Ինչի համար ոչ ոք չգիտի, որովհետև ի սկզբանե արտադրված էին տեղական շուկայի համար։ Իհարկե ժամանակին ձայնագրություններ արվեցին եւ այդ ձայնագրությունները հասանելի են բոլորին։ Այնուամենայնիվ բաներ կան, որոնք թեկուզ լավ բաներ, որ տեղական շրջանակներից քիչ դուրս եկան, երևի լեզվով է երաժշտական պայմանավորված նախ եւ առաջ, եւ ինչ խոսք նաեւ զուտ բարային լեզվամտածողությամբ նաև։ Ասածս ինչ է, որ ես չեմ անկալում սա որպես պրոբլեմ, որ հայ կոմպոզիտորների, հայ որոշ կոմպոզիտորների ստեղծագործությունները անկալվում են նախ եւ առաջ դրսում, ինչի համար դրսում, որովհետեւ դուրսը ավելի լայն է, քան ներսը, մանավանդ Հայաստանի դեպքում, չէ՞։ Խորհրդային շրջանում Հրանտ Մաթեոսյանի ստեղծագործությունները առաջին հերթին Մոսկվայում էին տպվում, հետո նոր գալիս էին այստեղ։ Բարի, ամեն դեպքում դա նույն երկիրն է։ Հիմա եթե մենք մեր երկիրը վերցնենք առանձին վերցրած, պարզ է, որ դրսի շուկան կամ դրսի ունկնդիրը կլինի գերակշռող մեծամասնություն համեմատ ներսի։ Այդպես որ ես խնդիր իրականում շատ մեծ խնդիր այդ բանի մեջ չեմ տեսնում, երևի այդ խնդիրը պետք է իջեցնել անհատական մակարդակի, թե ինչպիսինը տվյալ կոմպոզիտորը ուզում է լինել, ինչպիսինը ուզում է ներկայանալ աշխարհին, երկրին եւ հասարակությանը առհասարակ, եւ յուրաքանչյուր կոմպոզիտորի դեպքում հավանաբար պետք է անհատական մակարդակով խոսել։ Բայց ընդհանրապես մեզանում շատ կատարվում է ստեղծագործությունները, ոչ ոք մոռացված չի այսպես, այս փառատոնների ընթացքում։ Գիտեք, կատարվում է իրականում, որովհետև անընդհատ ինչ-որ նոր նախաձեռնություններ են լինում, դիսկեր են ձայնագրվում, միտեղ նախագիծ կա, միտեղ կան։ Այնուամենայնիվ կան անուններ, որոնց մասին շատ քիչ են հիշում։ Մի քանի կոմպոզիտոր կա, որոնց որոշներին անգամ ես եմ հիշում, որովհետև բախտ եմ ունեցել այդ մարդկանց հետ շփվել, օրինակ Լևոն Աստվածատրյանի, վերջին տարիների ընթացքում չեմ հիշում որևիցե մի կատարում այդ հեղինակի։ Դա է խնդիր, որ ունեցած ստեղծագործությունները այն հեղինակների, ովքեր գուցե իրենց ներքին որակներով, իրենց բնավորությամբ մարտնչող չէին ինչ որտեղ, այսինքն
ինքն իրենց պրոպագանդող կամ ինքն իրենց արվեստը ուրեմն ճիշտ մատուցող, եթե զբաղվող չկա այս կոմպոզիտորների երաժշտությամբ, ցավոք սրտի հաճախ մատնվում է մոռացության, դա է խնդիրը։ Ո՞վ պետք է զբաղվի դրանով, երաժշտագիտությունը, կոմպոզիտորների միությունը, ի վերջո միությունը կա, այնտեղ ամեն դեպքում միության անդամներ են երևի, հոբելյաններ են նշվում, այ այս տարի որոշվում է, որ պետք է այս հոբելյան նշվի եւ բնականաբար այս ստեղծագործությունները գոնե կատարվեն։ Քանի որ ես կոմպոզիտորների միության անդամ չեմ, ես ինձ չեմ վերապահում այն իրավունքը, ասելու թե կոմպոզիտորների միությունը ինչով պետք է զբաղվի։ Հա, ես էլ անդամ չեմ, բայց ես գրողների միության անդամ եմ, մոտավորապես պատկերացնում եմ, որ ինչպես է այս գործընթացը կառուցվում։ Հավանաբար կոմպոզիտորների միությունը պետք է զբաղվեր այդ հարցերով։ Ես կարծում եմ, կոմպոզիտորների միությունը տվյալ ժամանակում բավականին մեծ խնդիրներ ունի եւ աշխատում է լուծել այդ խնդիրները միգուցե եւ բնականաբար ամեն ինչին ժամանակը չի կարող հերիքել։ Այնուամենայնիվ իմ ցանկությունն է, որպեսզի այս քիչ թե շատ մոռացված հեղինակների երաժշտությանը ինչ որ անդրադարձ լինի։ Այո, ի վերջո պետք է հիշեն, իմանան նոր սերունդը գուցե այդ համերգների կազմակերպիչները ուղղակի չգիտեն այդ մարդկանց կամ փառատոնների կազմակերպիչները, թե այստեղ էլ որոշակի ուրիշ հարաբերություններ կան, այսինքն ում ստեղծագործություններ ընտրում կատարելու եւ ումը չեն ընտրում։ Ինձ թվում է հանդիսատեսի հարցն էլ կա։ Լավ, փառատոնը կազմակերպվեց, մեծ, իսկ ես գիտեմ, որ փառատոն կազմակերպելը հեշտ բան չէ։ Այո։ Մանավանդ մեզանում կազմակերպվեց, ամեն ինչ գտնվեց, բոլորին վճարվեց, բեմերը վերցվեցին, կատարողները կատարեցին, իսկ ով է լսելու։ Դա էլ է հարցը։ Ո՞վ է լսելու։ Չեմ կարող ասել, որ Երևանում ունկնդիր չկա, Երևանում հավանաբար կա ունկնդիր, չգիտեմ իրոք ճշմարտություն եմ ասում թե չէ, բայց ես ինքս իմ համերգներին անընդհատ նույն դեմքերն եմ տեսնում, որը մի կողմից լավ է, որովհետև հավատարիմ սիրողներ կան, մյուս կողմից լավ չէ, որովհետև ուզում ես, որ ինչ-որ թարմություն լինի, կարճ ասած ուզում ես անծանոթների համար նվագ, ես ոչ թե ծանոթների։ Այնուամենայնիվ շրջաներում մանավանդ այդ հարցը բավականին սուր է դրված։ Նվագվեց երաժշտություն, ընդ որում նվագվեց բարդ երաժշտություն, իսկ ինչպիսի արձագանքներ կունենա այդ երաժշտությունը։ Քանի դեռ մենք զանում չկան կրթական ծրագրեր, որոնք երաժշտությանը, մանավանդ նոր երաժշտությանն են վերաբերվում, բոլոր այդ ասպարեզում բոլոր թափած ջանքերը քիչ արդյունք պետք է տան։ Չեմ ասում ապարդյուն կլինեն, բայց քիչ արդյունք պետք է տան։ Ինձ թվում է, որ մեզանում հիմնական խնդիրը ոչ թե այն է, որ երաժշտությունը չի հնչում, չի կատարվում, չի վճարվում եւ այլն եւ այլն, այլ որ պարարտ հող չկա դրա համար, իսկ պարարտ հողը պետք է կրթությունը ապահովված լիներ։ Դպրոցում, այսինքն պետք է երաժշտական դասեր լինեն, որտեղ նաեւ հնչեն, ուսումնասիրվեն, դասավանդվեն ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործությունները, թե բուհում գուցե։ Գիտեք, ես մի անգամ շատ գեղեցիկ աշխատանք ստացա ուսանողից ամերիկյան համալսարանում, աշխատանք, որը ապացուցում էր երաժշտական կրթության, որում հանրակրթական դպրոցներում կամ մանկապարտեզներում անգամ անհրաժեշտությունը, եւ ես վստահ եմ, որ դա այդպես է, բայց եկեք մի քիչ խորը փորձենք մտածել եւ փորձենք պատկերացնել, թե ինչպես կիրականանա այդ կրթությունը։ Եթե այդ կրթությունը իրականացնողը պետք է լինի մի մարդ, ով երաժշտություն չի սիրում, կամ ով անում է դա պարզապես աշխատանք կատարելու համար, միգուցե ավելի լավ է, որ չլիներ, որովհետև մենք բոլորս դպրոցում սովորել ենք, մենք բոլորս ունենք ինչ խոսք, սիրելի դասատուներ, ոչ այնքան սիրելի դասատուներ, ինչի համար ոչ այնքան սիրելի դասատուներ, որովհետև նրանք իրենց գործը սիրելով չէին անում, հավանաբար։ Հիմա ես որպես երաժիշտ միգուցե շատ սուբյեկտիվ լինեմ, բայց մի բան է, օրինակ, քիմիա կամ ֆիզիկա կամ այդպիսի առարկա դասավանդել առանց սիրելու, ուղղակի գիտելիք հավաքելով, բոլորովին ուրիշ բան է արվեստ դասավանդելը։ Դա էլի շատ խորքային խնդիր է, եւ այդ խորքային խնդիրը անշուշտ կրթության եւ գիտության նախարարության ավելի շուտ հարց է։ Դուք դասավանդում եք Հայաստանի ամերիկյան համալսարանում, ի՞նչ առարկաներ եք դասավանդում եւ իսկապես ի՞նչ հետաքրքրություն կա, որը կարող է այսպես ներկայացնել այս մեր զրույցի համատեքստում հատկապես։ Ընդհանուր առումով ես դասավանդում եմ 4 առարկա, ոչ ամեն կիսամյակ։
Այդտեղ կա երաժշտության արժևորման կուրս, այսինքն երաժշտության ընկալման ընդհանուր դասընթաց, կա երաժշտության եւ գրականության դասընթաց, 20-րդ դարի ըմբռնումը երաժշտության միջոցով դասընթաց եւ ավելի մասնագիտական երաժշտության տեսություն։ Հետաքրքրություն, նու իրականում եթե չհաշվենք երաժշտության տեսության տեսությունը առարկան, որովհետեւ տեսությունը դա մասնագիտացված դասընթաց է։ Բայց ամեն դեպքում եթե կա, ուրեմն ուսանողները են լինում, չէ՞։ Անշուշտ, անշուշտ։ Երաժշտություն, երաժշտության նկատմամբ հետաքրքրություն մարդկանց մոտ կա։ Ճիշտ է, երբեմն պատահում է, որ իմ պատկերացրած երաժշտությունը եւ իմ որոշ ուսանողների պատկերացրած երաժշտությունը, դրանք տարբեր երաժշտություններ են։ Այդուհանդերձ մենք ընդհանուր լեզու գտնում ենք անպայման եւ ժամանակ է պահանջում անցնելը, որ երաժշտության ցանկացած տեսակները իրականում կարող են եւ ինչ որտեղ նաեւ պետք է միացվեն մի փակագծով, մի պատճառահետևանքային կապով եւ դիտարկվեն որպես մի ամբողջություն։ Ինձ թվում է դա իմ նպատակներից ամենակարևոր նպատակներից մեկն է։ Ահա եւ կարևոր նաեւ որ մի դիսցիպլինար այսպես առարկաներ են, այսինքն եթե մարդը անմիջապես միայն երաժշտության հետ բանով չի գալիս, գրականության հետ կամ ժամանակակից ինչ-որ 20-րդ դարի իրականության եւ այլի հարաբերության, բայց այդուհանդերձ տեսնում եք, որ դրա կարիքը մարդիկ ունեն եւ ինչ է ցույց տալիս առարկան իսկապես անցնելուց հետո մարդիկ ավելի լավ են հասկանում երաժշտությունը, տարբերում են ուղղություններ գուցե։ Ինձ թվում է, որ երաժշտության ուղղություններ տարբերելը դա բավականին հեշտ, բավականին մատչելի, բավականին ընկալելի բան է, այսինքն մի քանի անգամ բացատրելուց եւ օրինակներ ցույց տալուց հետո հիմնականում մարդիկ ընկալում են։ Իմ նպատակը մի քիչ այլ է։ Իմ նպատակը ոչ թե երաժշտական ոճեր տարբերել սովորացնել, ինչ խոսք նաեւ դա։ Կարևորագույն նպատակը կյանքի տարբեր երևույթներ, արվեստի տարբեր երևույթներ, մարդկային հարաբերությունների տարբեր երևույթներ տեսնել, նույն կամ նման կամ մոտ հարթություններում։ Եվ երաժշտությունը, երաժշտության այդ հսկայական պատմությունը, որտեղ կար ամեն ինչ, նույն կերպ ինչպես գրականության պատմության մեջ, այդտեղ կային ճակատագրեր, այդտեղ կար քաղաքականություն, այդտեղ կար մարդու անձնական կյանք, այդտեղ կար գրոն, այդտեղ կար տարբեր հարթություններ, որոնք իմի են բերվում երաժշտության մեջ։ Երաժշտությունը ընդհանուր կրթության որպես մի մաս, դա ուղղակի տեսակետներից մեկն է, տեսնել այդ բոլոր երևույթները միտեղ վերցված, ինչպես մեկը մյուսին փոխազդում է, ինչպես մեկը պայմանավորված է մյուսով եւ այլն։ Ինձ համար դա շատ կարեւոր, շատ հետաքրքիր բան է եւ ես ինքս բացահայտումներ եմ անում ինքս ինձ համար անընդհատ։ Եվ ուսանողների վերաբերմունքը ինչպիսին է, կարող եք օրինակ կրթության նախարարությանը խորհուրդ տալ, որպեսզի այդպիսի ծրագրեր մշակվեն եւ նաեւ մյուս ոչ մասնագիտական բուհերում անպայման էս առարկաները անցնեն։ Նույն կերպ, ինչպես ես կոմպոզիտորների միության մի մասը չեմ, կրթության եւ գիտության նախարարությունն էլ ինձ համար ինչ որ մի աբստրակտ երևույթ է, որը իմ պատկերացնելով դասավանդման ներքին հարցերին, ներքին խոհանոցին չի խառնվում։ Եվ միգուցե լավ է։ Բուհերին խորհուրդ տանք, որպեսզի այդպիսի առարկաներ ներգրավեն, որը կարող է օգնել ժամանակակից հայ երիտասարդին, չգիտեմ, ինչ որ բաներում։ Իհարկե ես կցանկանայի դա տեսնել, զգացմունքներ կրթել, ճաշակ դաստիարակել ի վերջո։ Ես կցանկանայի դա տեսնել, բայց ես կցանկանայի, որպեսզի դա ոչ մի դեպքում չլիներ պարտադիր կամ պարտադրված, որովհետև պարտադրված երաժշտություն լսելը սարսափելի բան է։ Եվ ստիպել մարդուն անցնել մի բան, որը մարդը չի ուզում անցնել կամ միգուցե պատրաստ չի անցնելու, դա խայտառակություն է, ուղղակի ես չէի ուզենա տեսնել դա որպես պարտադիր կրթության որևից է մի մաս։ Բայց երևի թե խրախուսելի։ Ամեն դեպքում ստիպել, եթե չէ, գոնե պետք է առաջարկել, այսինքն եթե մենք ուզում ենք որպեսի մարդիկ լսեն դասական երաժշտություն, հատկապես ցանոթ լինեն ժամանակակից հայ դասական հայ կոմպոզիտորների գործերին, պետք է շատ հնչեն դրանք,
Որքանով են հնչում դրանք։ Բնակ մենք միշտ խոսում ենք, բողոքում ենք հեռուստատեսություններից, որ քիչ անդրադարձներ են լինում, իսկապես այդպես է։ Եվ այսօր ընդհանրապես ինչպես YouTube-ում պետք է շատ ներկայացվի, Facebook-ում գովազդվի, արժի արդյոք։ Ինչպես ներկայացվի։ Ինչպես չեմ կարող ասել ինչպես, այնպես որ մարդը, որը դասական երաժշտության շատ ծանոթ չի, բայց հետաքրքրված լինի, գոնե այսպես մի ականջով լսի ինչ որ մի բան։ Գիտեք, ես մոտ մի 10 օր առաջ նվագում եւ փոքրիկ խոսք ասեցի նաեւ Տիգրան Մանսուրյանի խմբերքային ստեղծագործությունների ձայնասկավառակի շնորհանդեսում։ Գիտեք, կար շատ մարդ։ Խմբերքային երաժշտություն Տիգրան Մանսուրյանի հեշտ երաժշտություն չի։ Մարդիկ հետաքրքրված են այդուհանդերձ։ Մարդիկ հետաքրքրված են ոչ թե այն պատճառով, որ Տիգրան Մանսուրյանը այն մարդն էր, որ կինո երաժշտություն էր գրել ժամանակին, այլ որովհետև նրանք գիտեն, որ այս հեղինակը բոլորովին ուրիշ տեսակի, ուրիշ երաժշտական լեզվամտածողության տեր մարդ է, մարդ է, որ բոլոր առումներով գիտե իր անելիքը երաժշտության մեջ եւ մատուցում է երաժշտություն, որ մի գուցե բարդ է, մի գուցե միանգամից ըմբռնելի եւ մատչելի երաժշտություն չէ, այդուհանդերձ մարդիկ ջանք են թափում, որպեսզի դա հասկանան, ընկալեն դարձնեն իրենցը։ Ոչ ոք չի պարտադրում, չէ՞, մարդկանց այդ երաժշտությունը լսել։ Երաժշտությունն ինքը ինչ որ ներուժ ունի, որով այն մի գուցե պարզապես կլանում է մարդու ուշադրությունը, պարզապես ցանկություն է առաջացնում երկրորդ անգամ լսելու այդ երաժշտությունը։ Շատ դեպքերում դժվար կլինի շատ ստեղծագործություններ ցանկություն առաջանա վերստին լսելու, նորից վերապրելու, նորից անցնելու եւ այլն եւ այլն։ Եվ մի շատ կարեւոր բան կա, որը ինձ համար մի տեսակ բաց է մնում։ Ես միշտ ընկալում եմ, որ երաժիշտը պարզապես երաժիշտ չի, երաժիշտը գոնե ինչ-որ առումով պետք է բազմակողմանի, ուրեմն զարգացածության տեր մարդ լինի եւ առնվազն դիապետի խոսքին։ Շատ հաճախ, երբ ես լսում եմ, թե ինչպես հայ կոմպոզիտորները ներկայացնում են իրենց ստեղծագործությունները, ցավոք սրտի ես չեմ տեսնում խոսքին դիապետող մարդու եւ մի մարդու, ով բացատրում է իր արածը, ով վեր է հանում իր ներքին, ինչ ասեմ, ստեղծագործական խոհանոցը գուցե, ես լսում եմ ուղղակի մի, չեմ ուզում վիրավորական հնչի ուղղակի մասը։ Պարզ է, պարզ է, նույն խնդիրը կա, օրինակ, գրողների դեպքում, չէ, միշտ չէ, որ գրողները կարողանում են հանրային այսպես միջավայրում լավ խոսք ասել, բայց ասում են, որ մենք ստեղծագործել ենք, գրել ենք, կա սա, եւ երաժշտության դեպքում մենք գրել ենք սա, եթե ցանկանում եք լսեք, երաժշտագետներ կան, քննադատներ կան, գուցե նրանք անդրադառնան, լրագրողները անդրադառնան ի վերջո, բայց նաև կա պետություն, մշակույթի նախարարություն, համապատասխան վարչություն, որը գուցե պետք է զբաղվի օրինակ ժամանակակից հայ կոմպոզիտորական արվեստի հանրայնացման խնդիրներով։ Այս արդյոք պետք է, որ ժամանակակից երաժշտությունը հանրային բան դառնա, համահանրային երևույթ դառնա։ Շատ դեպքում երաժշտությունը գրվում է հանրային չլինելու համար։ Սկզբից գրում են ոչ հանրային երաժշտություն, հետո ասում են, ինչու հանրությունը չի ընկալում կամ չի ընդունում, պետք էլ չի, որ ընկալի։ Օրինակ ես կարծում եմ, որ ես բավականին քիչ ստեղծագործություններ ունեմ ինքս, որոնք ես շատ կուզենայի, որպեսզի լինեն բաց հանրային եւ այլն, բաց, ինչ ասել է, բաց, բաց դրված են YouTube-ում կամ ձայնագրություններ գոյություն ունեն եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզում նաեւ էլիտիստական մոտեցում լինի երաժշտության նկատմամբ, բայց մյուս կողմից էլ երաժշտությունը ինչ-որ հասցեատեր պետք է ունենա, չէ՞, ամեն դեպքում։ Եթե հասարակությունը լինի բաց այդ երաժշտության անկալման համար, ինչ խոսք, երաժշտությունը ավելի շատ հասցեատերներ կունենա։ Յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ոք այդ խնդիրը իր համար իմ կարծիքով լուծում է յուրովի, դու ուզում ես երաժշտությունը բաց լինի եւ երաժշտությունը անկալելի լինի բոլորի համար,
Թե ուզում ես, որպեսզի քեզ հասկանան, քեզ անկալեն նրանք, ովքեր ի սկզբանե պատրաստ են դա անելու։ Ես ոչ մի խնդիր դրա մեջ չեմ տեսնում իրականում։ Բայց ամեն դեպքում պետք է հնչի ներկայացնել։ Ձեր ստեղծագործությունները շատ են հնչում եւ այդ փառատոնների, համերգների եւ դուք եք կատարում նաեւ։ Ի սկզբանե ես սիրում եի նվագել երաժշտություն փոքրիկ դահլիճներում։ Փոքրիկ դահլիճներում ես ունենում եմ այդ կոնտակտ, ասեմ, լսողի հետ, անմիջական արձագանք, անմիջական էմոցիոնալ ինչ-որ արձագանք եւ այլն եւ այլն։ Եվ ես ի սկզբանե տրամադրված չէի, որպեսզի ինձ ինչ-որ մեկը օգնի, որպեսզի ես իմ երաշտությունը պրոպագանդեմ, դարձնեմ ավելի ճանաչված, ավելի հայտնի եւ այլն եւ այլն։ Ես այդ խնդիրը չունեի ի սկզբանե։ Մի գուցե ինձ համար շատ հեշտ է խոսելը, որովհետև ես նաև դաշնակահար եմ եւ ես կարող եմ ելույթ ունենալ վերջով մեծ համերգում կամ եւ այլն, հա։ Եվ կարծես թե այդ խնդիրը ինձ մոտ ակամա երկրորդ պլան է մղվում։ Ճիշտ է, եթե մարդը զբաղվում է միայն կոմպոզիցիայով, տարբեր մոտեցումներ կարող են լինել եւ ես չեմ ակնկալում նույն իմ մոտեցումը, որպեսի մեկ ուրիշի մոդել լինի։ Այդ դեպքում այո, միգուցե պետական ինչ-որ մարմիններ, միգուցե ինչու ոչ եւ առաջին հերթին նաեւ մասնավոր հովանավորչություն լինի երաժշտության համար, որպեսզի երաժշտությունը գրվի, որովհետեւ գիտեք շատ հետաքրքիր բան է։ Երաժշտում գրվում է եւ ես գրում եմ։ Ինձ վճարեն թե չվճարեն, ես կգրեմ։ Բայց բոլորի մոտ կամ շատերի մոտ առնվազն այդ տպավորությունն է, որ կոմպոզիտորը ի՞նչ է եղել, որ առավոտը զարթնում է, մի հատ երաժշտություն է գրում, մի հատ սոնատա է գրում կամ սիմֆոնիա եւ գնում է իր հիմնական գործերով զբաղվելու, հա։ Ցավոք սրտի, դա այդպես չէ։ Եվ եթե մարդը զբաղվում է միայն կոմպոզիցիայով, եթե մի կողմ դնենք դասավանդումը, դա շատ ավելի բարդ աշխատանք է։ Ցավոք սրտի մեզանում այդ խնդիրը կա։ Թե մասնավոր, թե պետական, հասկանալի մարդիկ ինչ որ պետք ձև պետք է իրենց գոյությունը պահպանեն, եթե մանավանդ չեն դասավանդում, օրինակ ինչպես դուք ամերիկյան համասարանում կամ կոնսերվատորիայում, այլ հենց միայն ստեղծագործելով են զբաղված, այս մարդիկ ինչպես կարող են ապրել, թե այդպիսի կոմպոզիտորներ չունենք, որ հենց միայն այդ գործով են զբաղվում։ Ունենք այդպիսի կոմպոզիտորներ, ունենք Վաչե Շարաֆյանը օրինակ, կամ ունենք Տիգրան Մանսուրյան, ինչու ոչ, ովքեր որ միայն ստեղծագործությամբ են զբաղված։ Գիտեք, ամբողջ աշխարհում ինձ թվում է այդ միտումը կա, որ միայն ստեղծագործությամբ, այսպես կոչված freelance ուրեմն կոմպոզիտորներ բավականին քիչ են։ Իրականում կոմպոզիտորները դասավանդում են, կոմպոզիտորները, եւ դա մշտապես էլ այդպես է եղել։ Հենց կոմպոզիտորը ազատվեց ինչ որ ազնվականի ուրեմն ճորտը լինելուց, մշտապես էլ այդպես է եղել։ Ուղղակի միայն հայկական, միայն տեղական ռեսուրսներով ոչ մի կոմպոզիտոր չի կարող գոյատևել, դա փաստ է։ Արդյոք այդ կապերը ինչպես են հաստատվում, տեսնում են, պատվիրում են ինչ-որ մի բան, առաջարկում են համագործակցել, եւ ձեր թված կոմպոզիտորներն էլ հիմնականում այդպես համագործակցում են արտասահմանյան տարբեր կազմակերպությունների հետ, կարծես թե։ Դե գոյություն ունեն ձայնագրություններ, վերջի վերջո համերգներ, շատ հեշտ է, իրականում շատ հեշտ է, որ կապ հաստատելը մարդկանց հետ, ընդ որում մարդիկ են հիմնական քո հետ կապված, ոչ թե դու ես ուղարկում ստեղծագործներ, ասում ես՝ միգուցե դուք կնվագեք այս ստեղծագործը, չէ։ Իրականում բավականին հեշտ process է հիմա։ Ուրիշ հարց, որ եթե պատվիրվում է երաժշտություն արտասահմանից, ապա արտասահմանյան պատվիրատուն, ինչպես նաև տեղական պատվիրատուն, եթե նման բան կա, նման բաներ շատ քիչ են, իրավունք ունի որոշակի մի բան ակնկալելու։ Այսինքն, որպեսզի դու տարբերվես տեղացի հեղինակից կամ դու լինես ավելի հայ, քան երաժշտության մեջ նկատի ունեմ, քան միգուցե քո ներքին մղումներն են եւ այլն, այսինքն ավելի ազգային, ավելի շեշտավորված ազգային լեզու եւ այլն եւ այլն, դրա մասին դեռ Կունդերան էր գրել ժամանակին, շատ հետաքրքիր։ Իսկ մեզ միշտ թվում է, որ դրսում հասկանալու համար պետք է նրանց նման գրենք, բայց նրանք էլ մեզնից որոշակի էկզոտիկա եւ ազգային առանձնահատկություններ են ակնկալում։ Մեծ մասամբ այո, մեծ մասամբ այո, որովհետեւ հակառակ դեպքում իմաստ չկա պատվիրել երաժշտին կոմպոզիտորին, որ ապրում է այս աշխարհամասում, այս մի փոքր երկրում, կարծում եմ շատ անգամ դա սպասված եւ ողջունելի
երևույթ է։ Չգիտեմ ինչքանով է դա դրական կամ բացասական, որովհետև գիտեք, ես չեմ ուզում թերի հասկացված լինել, բայց ես պնդում եմ ու միշտ էլ պնդել եմ, որ ազգային դպրոց ասածը շատ դեպքերում երևակայական մի բան է։ Դա չի նշանակում, որ ես ասում եմ, որ հայ կոմպոզիտորներ գոյություն չունեն։ Ես գիտեմ, որ հենց նման մի բան ասում եմ, Հայաստանում երաժշտագետների որոշակի մասը աղմուկ է սկսում բարձրացնել, ասում է Արթուր Ավանեսը ասել է, որ հայ կոմպոզիտորներ գոյություն չունեն։ Պատասխանը, բայց ես ինչ, բայց ո՞վ։ Ես իմ ասածը այն է, որ ազգային դպրոց այս բառակապակցությունը շատ թյուր իմաստներով է շատ հաճախ շահագործվում, եւ ինչի մասին է խոսքը։ Բոլորս տարբեր անհատներ ենք, կոմպոզիտորները առավել եւս, կոմպոզիտորներին փորձել մի հատ ակոլադով փակել եւ չթողնել, որպեսզի այդ փակագծից դուրս գան, անունը դնելով, ինչ-որ դրոշմ դնելով ազգային դպրոցի, ինձ թվում է սխալ է։ Եթե Ռուսաստանի օրինակը նայենք, Մուսորգսկու երաժշտությունը ինչքան վառ ռուսական երանգներ ունի, եւ Սկրյաբինի երաժշտությունը, որը ոչ պակաս ռուս է որպես կոմպոզիտոր, բայց բոլորովին ուրիշ տեղ է նայում երաժշտությունը, հա, ասել ազգային դպրոց, դա մի քիչ խորթային վերապրուկ է իմ կարծիքով, եւ այդ պատճառով ես ինքս կուզենայի շատ ավելի մեծ բազմազանություն տեսնել հայ երաժշտության մեջ։ Չկա այդ բազմազանությունը, ի՞նչն է խանգարում։ Գիտեք, բազմազանությունը կա, բայց բազմազանությունը կա հակառակվելու շնորհիվ, ոչ թե կա հոսքի հետ գնալու շնորհիվ, որովհետև շատ հաճախ ես ապշում եմ, երբ անգամ երիտասարդ կոմպոզիտորները ասում են, այս մարդու երաժշտության մեջ ազգային լեզվամտածողություն չկա։ Ընդ որում, դա ասում եմ ես, մի մարդ ում երաժշտության մեջ մի գուցե շատ առումներով այդ ազգային կոչված լեզվամտածողությունը կա, բայց ես ուզում եմ հասկանամ, թե ինչու ենք մենք բացառում ուրիշ այլ երաժշտության գոյությունը, եւ ինձ համար դա միչեւ հիմա ցավոտ բան է, կրթության խնդիր է, նպատակների զգացողությունը։ Եվ ոչ, ինձ թվում է դա մտածողության բացության խնդիրն է։ Ես կուզենայի դա տեսնել շատ։ Ես կուզենայի տեսնել կոմպոզիտորին, հայ կոմպոզիտորին անկաշկանդ ցավոք սրտի, անգամ երիտասարդ կոմպոզիտորների թվում մենք ունենք շատ կաշկանդված մարդիկ, տաղանդավոր, ոշտված, բայց կաշկանդված, եւ ես կուզենայի այդ կաշկանդությունը վերանալ մեր մեջից։ Գուցե խնդիր կա հայ հանդիսատեսին հասկանալի լինելու, գոնե ինչ-որ այդ ազգային տարերի, ոչ թե գալ ներկայացնել մի բան, որ ուղղակի որոշակի պատրաստվածություն է պահանջում ընկալման համար։ Չէ, որովհետև իրականում այդ ազգային տարը շատ հաճախ այնքան արհեստական է բերվում մի ընդհանուր երաժշտական հյուսվածքի մեջ, որը գուցե նաև բացառում է այդ ազգային տարի օգտագործելով այս ինչ-որ երաժշտական գործիքներ համապատասխան։ Բայց չէ, իրականում շատ հաճախ լսում ես ստեղծագործություններ, ստեղծագործություն է գնում բավականին դիսոնանտ երաժշտությունը, ասենց եվրոպական քիչ թե շատ 20-րդ դարի կեսի լեզվամտածողության մեջ գրված, մեկ էլ հանկարծ ինչ-որ պլրոմ, պդրոմ, ինչ-որ դուդուկատիպ ուրեմն մեջբերումներ կամ ինչ-որ ֆոլկլորից գուցե նաև անտեղի վերված ինչ-որ մի բան, որպեսզի լսող ասի, այո, այս մարդու մեջ ուրեմն կա այս հայու գենը, հա, հայկական լեզվամտածողությունը։ Ես սարսափում եմ նման բաներ, երբ որ լսում եմ, ոչ թե այն պատճառով, որ ես ազգասեր չեմ կամ հայրենասեր չեմ կամ ինձ համար հայկական երաժշտությունը արժեք չունի, այլ հենց հակառակ իմաստով, հենց հակառակ պատճառով, որ ինձ համար հայկական հայ երաժշտությունը շատ ավելի բարձր արժեք ունի, կամ շատ ավելի մեծ արժեք ունի, որպեսզի այն բերվի ականջներից քաշած, ուրեմն զորով վերվի մի երաժշտության մեջ, որը որ բացառում է դրա մեջ բերելու կամ դրա ներքաշելու իմաստը։ Ես չեմ ուզում, որպեսզի հայ երաժշտությունը այնպիսին, ինչպիսին Կոմիտասներ պատկերացնում այդ երաժշտությունը, ենթարկվի պրոֆանացիայի զուտ ինչ որ արտաքին պատճառով, որովհետև ինչ որ մեկը ասել է, որ եթե հայկական երաժշտության մեջ հայկական ինտոնացիա չկա, դա երաժշտություն չէ կամ ինքը իրավունք չունի գոյություն ունենալ։ Այո, ազգային չէ, ուղղակի մեզ մոտ այդպես են, նույնը գրականության դեպքում է թերևս։
Երիտասարդ հեղինակները ձգտում են այնպես գրել, որ հնարանքներ որոշակի օգտագործել ժանրեր եւ այլն, որպեսզի հասկանան են դրսում, չգիտես, բայց այստեղ են կարդալու նրանց կամ եւ ընդհակառակը մեծ ասակ կամ ավակ, այսպես հեղինակ հեղինակները ձգտում են շատ այսպես ազգային օգտագործելով մեր էպոսը, չգիտեմ, առասպելները, հեքիաթը եւ այլն։ Գիտեք, ես կարդում էի բավականին երկար ժամանակ Կոմիտասի նամականին։ Ինչ որտեղ ես նաև մասնակցություն ունեցա այդ նամականուն, որովհետև որոշ նամակներ ես թարգմանեցի գերմաներենից, եւ կարդում էի, այսինքն ընդգծելով շատ մանրամասն, եւ մի եզրակացություն ունեցա։ Կարծես մենք ոչ մի դաս չենք քաղել Կոմիտաս։ Ես սուր բան պետք է ասեմ, երբ որ կարդում եմ Կոմիտասի նամականին եւ տեսնում եմ, թե իր կողքի մարդիկ շատ հաճախ ինչպիսի խոչընդոտներ են փորձել դնել նրա երաշտության, նրա համերգների կայացման հարցում, ասում են, օրինակ, եկեղեցական երաշտություն դու իրավունք ունես բերես բեմ, օրինակ, կամ եւ այլ։ Հա, ինչ որ հորինովի ինչ որ պատճառաբանություններ են գտնում։ Այսօր մենք մեզանում ունենք Կոմիտասի թանգարան ինստիտուտ։ Կոմիտասի թանգարան ինստիտուտը, որ գիտական աշխատանքով է զբաղվում, որ զբաղվում է նաեւ համերգների կազմակերպմամբ, արգելում է կատարել Կոմիտասի ստեղծագործությունները փոխադրություններով։ Այսինքն, ես ունեի նշանակած համերգ, որտեղ որ ես պետք է նվագեի հայտնի դաշնակահար պրոֆեսոր Վիլի Սարգսյանի փոխադրություններով Կոմիտասի երկերը, այսինքն ինչ են արել, Կոմիտասի երկերը վերցրել են նույն ձևով, ոնց որ կա, դաշնամուրի համարը փոխադրել, ոչ մի նոտա չփոխած, ոչ մի նոտա չավելացրած, չպակասացրած եւ այլն, եւ ասում են, չի կարելի։ Ինչու՞։ Ինչու՞։ Որտեվ սա Կոմիտասի ստեղծագործությունը չի, սա փոխադրություն է։ Հնչում է Կոմիտաս դաշնամուրով իր օրիգինալ, այսինքն իր օրիգինալ հարմոնիկ լեզվամտածողության ֆակտուրաներում։ Ամբողջ աշխարհն ունի նման պրակտիկա։ Մեզանում Կոմիտասի թանգարան ինստիտուտը արգելում է այդ պահպանողական տեսակետից, հա, պատճառներով արգելում է կատարել Կոմիտասի, ոչ թե մեկ ուրիշի, այլ Կոմիտասի ստեղծագործության դասական փոխադրությունները, ոչ թե փոխադրությունները ջազ անսամբլի համար, ոչ թե փոխադրությունները փոփ երգիչների մեկնաբանությամբ, այլ փոխադրություններ մի գործիքի համար, որը Կոմիտասին էր։ Իհարկե դա պոլեմիկայի հարց է, իհարկե մեկը կասի էսպես, մեկը կասի այնպես, մեկը կհղվի էս տեքստի վրա, մյուսը կհղվի այն տեքստի վրա, բայց այդ բացությունը չկա։ Մենք միջև հիմա կամ ծայրաստիճան թափթված ենք եւ թույլ ենք տալիս ամեն ինչ, կամ հակառակը, մենք այս Կոզիմա Վագների դերն ենք անցնում, որը որ Վագների մահից հետո իր Բայրոյթի թատրոնում բոր դեկորացիաներ անգամ փտած վիճակում չեր գցում, որովհետև Վագները այս բեմի այս վրա այս ծառը տեսել է։ Դե այդ դեպքում գալիս ենք էլի գուցե այն կազմակերպությանը, որը կարող է մշակութային քաղաքականությունը որոշում, որը կարող է գոնե ինչ որ ձևով չափորոշիչներ տալ կամ պատվերի չեսնել, խոսեցինք պատվերներից, օրինակ լավ կլինի, որ մշակույթի նախարարությունը ինչ-որ պատվերներ տա երաժիշտներին եւ նրանք որոշակի ստեղծագործություններ գրեն եւ օրինակներ որոշ վերջին շրջանում ունենք։ Գիտեք, իրականում նույն փոխադրությունների հարցով, հա, դիմել ենք նախարարություն։ Եվ պատասխանը հետեւյալն էր. ինչու ոչ, անպայման դա պետք է լինի։ Երբ սա հասնում է տեղային մակարդակի, միշտ հայտնում է ինչ-որ երաշտագետ, որ անպայման պետք է ասի, ես դեմ եմ, որովհետև ես սրա մասնագետն եմ, ես դեմ եմ, որպեսզի դա լինի։ Եվ հետաքրքիր բանը այն է, որ կարծես մշակույթի նախարարությունը հետևողական չէ այդ հարցում, որպեսզի հաշվի առնի ոչ թե մեկ երաշտագետի կամ մեկ մի քանի, ուրեմն որոշակի մարդկանց կարծիքը տվյալ հարցերում, այլ որպեսզի հաշվի առնի մասնագետների, այդ տվյալ հարցի մասնագետների տարբեր, ուրեմն, ճյուղերը, տարբեր կարծիքները, տարբեր երևույթներ։ Հիմա դուք ասում եք մշակույթի նախարարություն, որը որ պետք է ինչ որ առումով ուղղորդիչ դեր խաղա։ Մշակույթի նախարարությունը աբստրակտ բան չէ։ Մշակույթի նախարարությունը բաղկացած է մարդկանցից։ Մարդիկ ունեն իրենց տեսակետները ամեն ինչում եւ դա անխուսափելի է, դա ամեն տեղ էլ պետք է լինի։ Ասածս այն է, որ շատ լավ է, երբ մենք հույս ենք դնում մշակույթի նախարարության վրա, բայց մշակույթի նախարարությունը, ինչպես ցանկացած երկրում ցանկացած ուրիշ նախարարություն, չի կարող վերջնական որոշիչ եւ
մշակույթի նախարարությունը չի կարող կայացնել կոմպոզիտոր, ինքը կարող է օժանդակել կոմպոզիտոր։ Օժանդակել, պատվերի չեսնել, նպաստել այդ պատվերի կատարման ընթացքին, հանրայնացնել դա, որովհետև համարում է, որ սա բարձրաժեք ստեղծագործություն է, կամ այս կոմպոզիտորը արժանի է, որպեսզի կամ պետք է ներկայացվի նրա ստեղծագործությունը, որովհետև սա մեր ազգային, չգիտեմ, հարստությունն է, օրինակ։ Զարգացնում է մեր ժամանակակից երաժշտարվեստը։ Այո, ես շատ շատ ուրախ կլինեմ, եթե մի օր տեսնեմ, որ նման բան իրոք տեղի է ունենում, չնայած կարծում եմ, որ մշակույթի նախարարությունը իրական ձեռնարկում է շատ բաներ, փառատոններ, չգիտեմ, ինչ-որ միջոցառումներ։ Այո, եւ պատվերներ էլ կան, օրինակ, վերջին օրինակը ապրիլին տեղի ունեցավ Տիգրան Մասուրյանի «Պոեմ հաղթանակի» ստեղծագործության պրեմիերան, որը այդպես պատվերի ձևով էր եղել։ Մի փոքր մտավախություն կա, որ պետական պատվերով գրած ստեղծագործությունների անհատականությունը, ասեմ, լեզուն չհարմարվի պատվիրատուի ուրեմն տեսակետներին կամ ճաշակին կամ եւ այլն եւ այլն։ Ես շատ կուզենայի դա այդպես տեսնել, որպեսզի տեղական պատվիրատուն այնքան առատաձեռն եւ այնքան բաց լինի իր մտածողությամբ, որպեսի չակնկալի հարմար արդյունք։ Եթե նման բան լինի, եթե նման բան մեզանում կայանա, դա կլինի անձամբ ինձ համար մեծ ուրախություն, անկախ դրանից ես դրանից կօգտվեմ թե չէ։ Բայց այդուհանդերձ պետք է լինի որոշակի քաղաքականություն ժամանակակից կոմպոզիտորական արվեստը հանրայնացնելու առումով։ Թե կրկին գանք նրան, որ յուրաքանչյուր ստեղծագործություն ստեղծագործող անհատական վերաբերմունք պետք է դրսևորի նրանց նկատմամբ, պետք է հաշվի առնել ունկնդրին, ստեղծագործության տեսակը։ Երևի ես սխալ մարդ եմ նման հարց ուղղելու համար, որովհետև ես ունեմ բավականին խորը այդ մի տեսակետը, որ արժեքավոր երաժշտությունը, հետաքրքիր երաժշտությունը այս կամ այն ճանապարհով միևնույն է կգտնի իր ունկնդրին։ Շնորհակալություն զրույցի համար, հուսանք, որ ոչ միայն ձեր երաժշտությունը, նաև հայ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործությունները կգտնեն իրենց ունկնդին, ինչպես հույս ունենք, որ գրականությունը կգտնի իր ընթերցողին։ Հաջողություններ եմ ասում։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Կոմպոզիտոր դաշնակար Արթուր Ավանեսովի հետ խոսում ենք հայ ժամանակակից կոմպոզիտորական արվեստի առանձնահատկությունների, դժվարությունների, խնդիրների մասին, անդրադարձանք նաև պետական կամ այլ տիպի պատվերներին, թե որքանով է հնարավոր ընդհանրապես այդպես ստեղծագործել եւ արդյոք այդ ստեղծագործությունները կհասնեն եւ ինչպես կհասնեն հանրությանը եւ պետք է արդյոք հասնեն։ Ցտեսություն։